Այսօր ինչ որ միջադեպ է տեղի ունեցել, ի՞նչ է տեղի ունեցել քաղաքացին, չի վճարել 150 դրամը, բոյկոտել է։ Հա, կանգնել ասում է 150 հայտարարում ավտոբուսի մեջ, ասում է 150 դրամ չվճարեք ժողովուրդ, 100 դրամ վճարեք։ Ու բոլորին ասել ոչ մեկը դել բան մի արեք։ Հետո ընդեր կանգնել եմ ես էլ ասեցի, որ չեք վճարում 150 դրամ, բոլորդ 100 եք վճարելու։ Ասին հա, բոլորս 100 եք վճարելու ու քշելու ես։ Ես էլ ասեցի չեմ քշի։ Ու կանգնեցին ընդեղ 150 դրամ, որ կպցրած, կանգնեն ասին, այս քաշին այդ պոկեցին, հետո սկսեն հետը սվիճվելը, ոնց է, ով է կսուկս, որ չեք շում, հետո ես, ուղակի կանգնեց ասեցի, որ չենք շլուկ, զանգեցի մեր ղեկավարության, որ ես ես վիճակա, որ ես ժամանակ իրանց հետ վիճ, խոսակության մը ժամանակ Չակ-չակած։ Չքարով երելի հավանաբար, հա։ Չիմացամ, ուղղակի ես այս մոմենտին բանի ժամանակ հետները լիճում էին, հետո հետս մոտս կայնած, ասմա, եսա կտանք շուշեքը, կջարդենք ավտոյի, ավտոդուբուս շուր կտանք, եսա բան։ Քաղաքացիները, որոնք 100 դրամ են վճարել, վիրավորել եք նրանց, այդպես պետք է եղել են։ Ոչ մի բան, ոչ մեկին էլ չեմ վիրավորել։ Հավրը տվել է վեկարում կսենդրը, եկանգնած։ Կանի տոքոսն է 150 դրամ վճարում էրնիք։ Երկոսը։ Որ մասիվից հազնեց կոմիտասը ընդհամենը 5 հոգին, ավտոբուսը լիկը, որ 5 հոգին հարբան, հավր, որ իշնմա հավր, կծում Ասեն հա, ես էլ ասեցի էտա, ես էլ չեմ գնում, 150 գտակ կտանգիք աշխատեք, ու տենց վիճաբանություն, տենց կոնգրետ, ենց բան չի էլ։ Ավտիվիստներն էին, այդ որ այս որ էլ։ Հար ջայել, բան այլ, համ, իմի ես ակտիվիստը, ճակատին գրաշ չի, ակտիվիստա թե ինչա, իմի, տարիքով մարդիկ էին, իրանք, մերոնք էլ, բոլորն էլ օգտում են, իմի դա, ում ա ձերնատու, ում չի ձերնատու, այդ արդեն չեմ կարաս։ Պետի կարգավորվի, պետ չի ես ձևի վիճակը, պետի կարգավորվի, ոչ թե ձևի կանգնեք, դա արդեն չեմ։ Քաղաքացիներն ասում են, վարորդներն եմ ես պիտի միանան, այ որ պայքարը հաղթանակով հա պսակվի, հա, վարորդներն էլ թո միանան, գործադուլան են, այդ որ իրենք են ասում, գործադուլ են մեր համար գործադուլ, այդ ինչով են գնալու իրանք աշխատանքի, բոլոր գործադուլ են անում։ Ծիստի ծնողը խիրակողը կանգնած չի, խի գործադուլ չի անում։ Ամենուր։ Ենա երկու ավտո։ 4 օր էս, շաբաթ օրվանից։ Երկու ավտո եկելա, հետա է։ Վիրավորություն, վիրավորում եք քաղաքացին։ Ոչ մի վիրավորանք։ Որ 100 դրամ են տալիս, ինչ եք ասում։ Ոչ մի բան։ Աբսոլյուտն ոչ մի բան չեմ ասում։ Իսկ այնքան ներվանացրին, որ ասի քշեմ ոստից քսեմ արդեն ավտո։ Իսկ վարորդը իրավունք չունի ներվանել, ժողովուրդը տեղափոխ։ Կանակ թափել են վարորդի վրա։ Նոր մեքենան եկելա, կանակ տարիքով կանակ են, որ ասես ջահել են, աղջիկը բան չեն։ Ջահել են, թափել են, տղուն խխտում են, որ ռուլի վրա հազիվ տորմոզ կանացել այդ մեքենան, ասել դրներ բացի լիչեք, մենակ ձե բան մի արեք, ես թողում եմ գնամ գարաժ, թողել եկելա գարաժ, հինա ավտոն կանած է կողքս, կարմարած լրիվ, ինչի, որ ինչ, չգիտեմ ես,